Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Ինքդ տեսար, քույրի, աղոթքը կարդացի, խունկը վառեցի, չի օգնում։ Պիտի դիմես ավելի լուրջ մասնակից։ Էլուր ավելի լուրջ։ Այստեղ վերին ուժերներ են անզոր, հավատա, քույրի, հոգեբան կան չի դուստրի։ Հիմա ես հոգեբան որտեղից գտնեմ։ Ես լավ հոգեբանի տեղ գիտեմ։ Ահա նրա վիզիտ կեմ։ Որտեղից հոգեբանի տեղ գիտեք։ Քույրի, խոստովանությունների ժամանակ նենց բաներ ենք լսում, որ ընկնում ենք դեպրեսիաների մեջ։ Խոստովանություններից հետո գնում ենք հոգեբանի մոտ, որպեսի գոնե մի քիչ հետ գանք։ Մի խոսքով մի հուսահատվեք, ամեն բան լավ կլինի։ Անքույրով տուն չես պահի, այս նարժի 6000 դրամ։ Հասկացա։ Ու չմորանաք, Ինստագրամում ինձ գտնեք, լայքեք։ Ոնց գտնեմ ձեզ Ինստագրամում։ Շատ հեշտ, Տեր Հայր Տակի գծին։ Կարող եք ինձ նշել նաև ձեր ստորիներում, հեշտեք հարսանիք, հեշտեք թաղում, հեշտեք գնում, հեշտեք աչկալուսանք, հեշտեք ամեն։ Բայց չմորանաք, հեշտեգը անպայման շեշտեք։ Մնաք խաղաղությամբ, դուստրիմ, ես գնացի։ Հեշտեգ ասում։ Հայլ սրտին որ։ Մեր որտեղ ես ինչ ես անում։ Հետա օֆիսում եմ, գործնական անդիպման։ Դե որ պրծ, ավարտես կզանգես։ Խոյ մոշ, խո անպոյ մոշ, ներաղություն, կներեք։ Եվ այսպես, հարգելի կոլեգաներ, այս օրինակով ես փորձեցի ձեզ ցույց տալ, թե ինչ են անում ամերիկյան բորսաները ռուսական ռուբլու հետ։ Այդ պատճառով ես առաջարկում եմ ձեզ ներդնել ոչ թե ռուբլու և նավթի մեջ, այլ ներդրումը կատարել կոբալտի և մոլիբդենի մեջ։ Հիանալի է, պարոն Բագրատունի, հիանալի է։ Ինձ ուղակի ասենք, Մայք։ It sounds great. I think we can fund your project by $30 million. Good. Thanks. Թուրքիայի զորավարժությունների պատրվակով զորքերի մի մասը տեղակայել են Նախիջևանում։ Արա սրանք էլի եկել են սատանի մարդիկ քանդրբազություն են անում։ Արա սա Նախիջևանի դուք ի՞նչ գործ ունեք։ Դուք նախ Իջևանի տեղը իմացեք, որտեղ եթե Իջևանցին կատաղավ, գալու է սաղի դուղարգի նախ քայլերի մոտ։ Համեցեք, համեցեք ներս, եկեք, դուք երևի բանն եք։ Հոգեբանն եմ, Հակոբ Ցուլակյան։ Մագա։ Հաճելի է, իսկ այժմ փակեք ձեր աչքերը և սկսեք հաճվել մինչև… Չէ, դուք ինձ սխալ հասկացաք, պացենտը ես չեմ, հետևեք ինձ, պացենտը դռան ներսում։ Դե, սպասենք դուրս գա, որ դուրս գա։ Բժշկան, խնդիրը նրանում է, որ ինքը դուրս է գալիս, բայց դուրս չի գալիս։ Ես համբուրծումին խճճվեցի, այսինքն պացենտը ներսում դուրս է գալիս, բայց ներսից դուրս չի գալիս։ Բրավո, հրաշալի մասնագետ եք,
պացիենտը զուգարանից դուրս չի գալիս։ Արդեն երկար ժամանակ է միջանցից, ինչ կորոնավիրուսը սկսվել է, ինքը վախից ինքնամեկուսացվել է զուգարանում, չի ուզում մեզ։ Դե, իրականում կարելի իրեն հասկանալ, որովհետև հենց ես էլ լսեցի այս կորոնավիրուսի մասին, անհարմար եմ զգում, բայց մի տեսակ տակս մի քիչ արեցի։ Լավ, իսկ գոնե այս ընթացքում հաց կերել է։ Այո, լավաշ, լամաջո, պիցա, մարոն, լավաշ, թարխունի տափակ դաստա։ Ուի խոսքով այն ամենը, ինչ մտնում է դռան տակից։ Այդտեղ է ձեր սխալը։ Դե որ չկերակրեիք, 48 ժամ անց դուրս կգար։ Ես համբալով արա։ Բժիշկ ջան, մի հատ իրան նկարեն նայեք։ Ինքը ոնց որ Սաուդյան Արաբիայի ռեզերվնի ֆոնդ է լինի, այս պաշարներով մի 3 տարի էլ կձգի։ Իրոք որ, բացի նրանից, որ պացիենտը ձեր հակապատկերն է, ձեր ինչն է? Տեխորես կողմից շատ մտերիմ անձնավորություն, ամուսինս։ Դե լավ, ես անցնեմ աշխատանքի պացիենտի հետ, կիրառելով Կարլ Գուստավ Յունգի մեթոդը, իսկ դուք մի հատ սուրճ դրեք, հա։ Հաճույքով, ես էլ գնամ ուստա Կարլենի կնոջ մեթոդիկայով սուրճ դրեմ, Բժիշկ ջան։ Ուստա Կարլենի, ուստա Կարլենի, օ, դանյացի փիլիսոփա մտածող, հայ շարքային հարբեցող։ Դու վարակեցիր բոլորին։ Դու խեղեցիր ճակատագրեր։ Դու այլևս իրավունք չունես մեզ հետ ապրելու նույն լուսնի տակ։ Իրականում, գիտեք, Կարլ Գուստավ Յունգի մեթոդը չոքնեց։ Ես կասեի նույնիսկ վնասեց։ Ամուսինս դուրս չեկա։ Դուրս եկավ, բուկվալնը մի քանի վայրկյանով դուրս եկավ։ Գիտեք, դա կարող է լինել ցանկացած տեսակի վախ։ Ըստ Զիգմունդ Ֆրեյդի, ցանկացած արական սեռի ներկայացուցիչ հանդիսանում է լատենտ համասեռամոլության կրիչ։ Հետո մասին լատենտ արա։ Իրականում, ես գիտեմ, որ ձեզ քաշեցի, դրա համար էլ քաշեցի։ Զգուշ։ Մրդո կոֆե կֆրթացնես։ Չէ, ի՞նչ կոֆե, մի հատ սառը բուդվայզեր բե։ Բուլդոզեր, քանի հատ բուդվայզեր բերեմ։ Ի՞նչ քանի հատ, բոշկով բե։ Արդեն սպանեցին էլի, ես կարամ գնամ դու։ Չէ, Բեդովլացյան, ուր ես գնում։ 40 րոպեից թաղում ենք նկարը։ Սցենար չեն ուղարկել, ես առանց սցենարի ոչ մտնեմ կերպարի մեջ։ Ինչ կերպարի մեջ, Բեդովլացյան, դու պետք է մտնես դակաղի մեջ։ Գնա թող դեմքիդ մեռելի գրինան։ Գրի։ Հա։ Էդ էլ դուստը։ Վարպետ Թորոս, այդ թաղման տեսարանում ես չկամ, չէ՞։ Չէ, Մերի ջան, դու կարաս գնաս հանգստանաս, ես սուրճի քեզ։ Մերսի։ Մեկ էլ ես շոլասի օճառը վերցրու, գրիմդ որ մաքրես, դեմքը ծրանով կլվանաս, հիանալի միջոց։ Ես սպասի, դու չգիտես, որ օճառը ձեռքից ձեռք չեն տալիս։
Գնաց գնաց ներիշքաչ։ Գնացի։ Ակա։ Գնացի ախպեր։ Դու լստեղ ես։ Վարպետ Թորոս, ես էլ եթե ուզում արսեն կարամ գնամ։ Հա, գնա։ Բանարա, ճանապարհին մտի գումի պասաժ, այդ կացինը վերադարձրու մսավաճառը։ Պարոն Թորոս, գնայք նա դինսինո փոփրեմարը։ Վաղ է էլի, վաղ է։ Օփ, դուք։ Մարդա դուրս արի էլի։ Էլ չեմ կարում, խնդրում եմ դուրս արի, այդ մարդ հեղի։ Չէ, Մագիա ջան, մի խնդրի։ Գնա քո գլխի ճարը տես։ Ախր, գլխի ճար չի։ Դա լրի ուրիշ տեղի ճար է, հիմա ես իրան որտեղ տեսնեմ։ Դուրս արի։ Վերջացրել ես լավանդոս։ Այո, արդեն հյուրանոցում եմ։ Դե ժամ 3-ին ռեստորանում ճուշանոց ունգործ։ Շատ լավ։ Այ, սիշլավ։ Ոնց են քեզ հասկանում մրդը։ Կյանքս, դի ասա էլի ինչ անակ ընկալես պատրաստել։ Մանուշակս 5 րոպե սպասի ու ամեն ինչի մասին կիմանաս։ Հապոց ես 5 րոպեն ինչ անենք։ Շփվենք։ Օրինակ ինձ ասա, ո՞նց անցավ քու օրը։ Ո՞նց անցավ քու օրը։ Չէ, ես քու օրը նկատի ունեմ։ Իմ օրը։ Օրը։ Օրը կլորոյով։ Օրը։ Օրը։ Ահա, շատ լավ։ Ես վերջապես սպանեցի այդ տականքին եւ ուղարկեցի դժոխքը։ Խո։ Դերասանների դժոխքը ո՞րն է։ Կյանքս մասով կան։ Իսկ հիմա ակնկալը բերեք։ Վայ։ Կյանքս բակո շամպայնը բանալիով, չի՞։ Քեզ է ժանից ես վերցրել։ Յարի ցուկս, ես մեր նոր տոն բանալինը։ Մենք վերջապես մեր տանն ենք ապրելու։ Նոյու, երազանքների փողոց բնակարան 10-ը։ Ա՞։ Ա՞։ Ահա եւ վերջ։ Լքում ենք քեզ մեր ժամանակավոր ապաստարան։ Մեր բոլոր հույզերը, մեր ժպիտները, մեր արցունքները միշտ կմնան այս պատերի ներսում։ Իսկ այս պատերը հավերժ կմնան մեր սրտերում։ Մեկ ամիս մեր կյանքից նվիրեցինք քեզ, մեր սիրելի հյուրանոցային համալիր։ Դու մեզ համար կարծես երկրորդ տուն ես դարձել։ Գլա ձոլուսս, բաշկամա գավաքեք։ Ինչ ենք ինչքան հավաքում։ Փող, վերջի զանգի համար։ Խնչած զանգը, խնչած, խնչած վերջին անգամ։ Է, Մայքի, ձերս առնում, դու ախր գիտես ես ինչքան շուտ եմ կապվում ամեն ինչի։ Օրինակ անցած տարի մի ամբողջ տարի Պրահայում ապրեցինք։ Ճիշտ է, սկզբում այդքան էլ չէի հավանում, բայց հետո հասկացա, որ կարոտում եմ։ Իմի չելոց։ Այդ Պրահայի դները ինչի՞ չես վաճառում, Հայաստանում ներդրում անես։ Կյանքս, մեր քաղաքապետը մի բան գիտի, չէ՞, որ Պրահայի դներն չվաճառա։ Հա մեր ցե ինչ ներդրում անեմ։ Գոլդեն Փելսար։ Դա ախր ստեղի բիզնեսմենները մի բան գիտեն, որ այդ Golden Palace-ն չառի։ Ինչ որ նստի։ Արագաց։ Ահ,
Արթուր Դանելյանի, Ալեն Սիմոնյանին հայոյելու քերգործով դատարանը շուտով կայլյանքի կամ ստորագրությամբ չհեռանալու մասին որոշում կայացնի։ Ասա, Արթուր Դանելյան, դու ադեկվատ մարդ, դու ուր ես քրֆը։ Ալե ես ու Սերգեյ Դանելյանը քրֆենք ջայնան։ Հորալ ես կյաժի բուլգիները։ Արա, այ, ես ինչ լավ նորա, կարոտ ենք մնացել արասենց, հանգել ենք տապակ բաների ետենց։ Որի մասին միշտ երազել ենք։ Կյանքս, սա իմ երազանքների տունն է։ Ես քեզ սիրում։ Ես մեր լոգարանն է, այստեղ մենք լոգանալու ենք։ Ես մեր հյուրասենյակն է, այստեղ մենք հյուրեր ենք ընդունել։ Ես մեր ճաշասենյակն է, այստեղ մենք ճաշելու ենք։ Ես էլ մեր ննջարանն է, մենք ստեմ ննջելու ենք։ Ես էլ մեր զուգարանն է։ Որտեղ մենք զուգվելու ենք։ Չէ, չի շիկենք անելու։ Սաղում ես իմ ներքին ձայնն ձիկ հուշա, որ տրնակի բրնակն ուղակի փչացեր, ա։ Լսում եմ քո ներքին ձայնը։ Փչացել ա, փչացել ա։ Լավ կոկոնը, սարի դուրս կանք բակնել ցույց տամ։ Վրաշկս, ես հրաշքից փորձել ես։ Հա, իսկ սա ինչի համով ա։ Եսի ելակի խամով չուդը ա, կլուբնիկս։ Դա ինչ, հավանեցիր մեր տնամերձը։ Իսկ եստեղ մենք մերձնալու ենք։ Չէ, եստեղ մերձնալուց հետո ես դուսեմ գալու ծխելու։ Բայց կադրում ծխել չի կարելի։ Հարալանա, ե ինչ խառը ժամանակները։ Կադրում մերձնալ կարելի ա, ծխել չէ։ Այ երի։ Վայ արա, դու ռմփակվեց, բանալիները մնաց ներսում։ Հակյանքս ոչինչ, դու չգիտես, որ աստված մի դուր փակում ա, մի ուրիշ դուր ավացում։ Ցողուն ես ասես դրանք կողքը հավաքածտուն $250,000 արժի։ Բայց այն ուրիշ դրան պահն դուրս եկավ, գիտես։ Արի զանգենք 911-ին։ 1-1, 911-ի փոխարեն կարելի ա սեփական տղամարդուն նստել։ Ոյ, սեփական տղամարդուն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դա
հարև։ Մենք ձեր նոր հարևաններն ենք։ Մենք էլ ձեր հին հարևաններն ենք։ Շատ հաճելի է, Մայքլ Բագրատունի Պարխոյի։ Մերի Բագրատունի Գծիկ Փափազյան։ Մագա Ոսկերչյան։ Գծիկ Գծիկ։ Ուշադրություն մի դարձրեք այնքանոր ազգանունը։ Շատ հաճելի է Տիկին Մագա ջան։ Կարողա՞ տունն ճիշտ ունենանք։ Հա՞։ Փոքրիկ բալիկ, երեխա։ Չէ, չունենք, ինչի՞ համար եք հարցնում։ Հա չէ, ուղղակի մտածեցի, որ ձեր տնից միգուցե ինչ-որ ձև հնարավոր է մտնել մեր տուն։ Չէ, ոչ մի ձև էլ հնարավոր չի մեր տնից մտնենք ձեր տուն։ Կամ էդ ինչի՞ պիտի մենք մեր տնից մտնենք ձեր տուն, կա հոզուկ հարան չունենք, բան չունենք։ Չէ։ Ոչ հենց սխալ հասկացաք, ուղղակի մեր տան դուռը փակվեց։ Սիրեցեք։ Բանալներ մնաց ներսում։ Չկոցեք։ Մկա գուզեն ձեր տնից մտնենք, մեր տան դուռը բացենք։ Մաշուտ ասե։ Կանգնել եք ջուր գծիկ բոլտը չնախկոտ։ Եկեք, համեցեք, համեցեք։ Սիրելիս, ամեն դեպքում զգույշ եղիր, հա։ Ձեր կոտ, ոտ կոտ 600 դոլարանոց շարվարը չվնասես։ Նայք, շատ կարևոր է։ Այս ձեռքով բռնվում եք, ձախ ոտքը մտցնում եք ներս։ Միակ ձևը էտա։ Կարծում եմ։ Սիրելիս, ձեռքդ, ոտքդ, գլուխդ, շամբոտ հո՞ չես վնասել։ 600 դոլար։ Քո արա։ Համեցեք, համեցեք, բարի գալուս ձեր տուն, իմիջանեց շատ գեղեցիկ տուն ունեք, ախր ոնց տենց ընգաք, գիտեք չէ քանի անգամ, քանի որ ջան նտցավ, դուք արդեն կարող եք գնալ, մերսի, խնդրեմ, Ոտ Մարտինա Գետնանուշը հարուստ է սպիտակուցներով, օսլայով, միներալներով, միկրոէլեմենտներով, ինչպես նաև A, B, C, D, E վիտամիններով։ Քո մասին է խոսում Մարտին ջան, քեզագովում։ B-խմբի վիտամինները կարգավորում են ներվային համակարգը եւ գլխուղեղի աշխատանքը։ Վիտամին E-ն ավելի երիտասարդ է դարձնում ձեզ։ Վիտամին C-ն ամրապնդում է իմունիտետը, իսկ D եւ A վիտամիններն օգտակար են երեխաների աճի ու զարգացման համար։ Չասում։ Շուտ ասեմ, տղա ջան, ոստի արա հասեքան։ Ինչի՞ ես ասել։ Ինչի՞ մտան։ Արդեն գրեթե մեծա։ Օ։ Հաճե։ Օ։ Ой. Մրդո դուրսալի։ Ի՞նչ է եղե մագիա։ Ոչ մի բան։ Հենց հետա որ ոչ մի բան։ Բա ի՞նչ ա եղե։ Երեք ամիսա մենակ եմ անկողին մտնում, էտա եղել։ Որտեղ խելագար երազներ եմ տեսնում։ Օրինակ այսօր այն կրասավչիկին տեսա։ Ոնը ոնց էր դրա, ասեմ, սենտեմբեր, օկտեմբեր, նոյեմբեր, դեկաբրյոին, հա։ Բա ի՞նչ ասիր։ Ասացի, որ գժվում եմ իրա ֆիլմերի համար։ Ու որ մենք նման ենք իրար։ Էդ ինչով եք նման որ։ Դե ինքն էլ արջ հետ կրիստալիս ես էլ։
դուրսանի, գրիզլիս, դուրսանի։ Չեմ կարա, Մագիա, բան եմ ներբերնեմ։ Դուրսանի ինձ ներբերնի։ Աղջասպեմ չեմ կարա, թղթե տնակի վրա եմ նստած։ Մրդոանի վրա։ Եէ, Մագիա։ Մրդո։ Վերջացրեցիր, Մայքի, գնա քո համար դեղցինը բերեմ։ Խո։ Աղ ունեք։ Վայ։ Մենք նոր ենք է տեղափոխվել մեզ որ տեղից աղ։ Վայ։ Հեսա, բերել է։ Իլ հարևանությունը որ որվա համար է, չէ։ Իմի ջալոց տիկին Մագա, վաղն երեկոյանի ինչ հակենեք։ Ովի, ես, ես։ Ոչ մի բան։ Շոտ ավելի լավ, ուրեմն վաղն ոչ մի բան չպլանավորեք։